Բարև ձեզ բարեկամներ։ Մեր հաղորդաշարի թեմաներն առհասարակ նվիրված են լինում մարդկային գործունեության այնպիսի ոլորտներին, որոնց ցակումն ու զարգացումն ըստ մեզ այս կամ այն կերպ նշանակալից են եղել մարդկության պատմության առաջընթացի համար։ Ուստի մենք հավասարապես կարևորում ենք եւ այդ ոլորտները, եւ մշակութային երևույթները, որոնց թվում կան նաեւ մարդկության կյանքում վճռորոշ եւ շրջադարձային նշանակություն ունեցող արժեքներ։ Այսօր մենք խոսելու ենք Այբուբենի եւ գրերի մասին։ Նախորդ, ինչպես եւ այս դարում արձանագրվող տեխնոլոգիական թռիչքը վաղուց է արդեն ինչ մեր մարդկանց աչքերում դադարել է լինել արտասովոր ու գերնշանակալից երևույթ։ Բառի բուն իմաստով ամեն օր լինի հեռուստացույցից, թերթից կամ ինտերնետային կայքերից մենք ակամա տեղեկանում ենք ինչ-որ նոր գիտական բացահայտումի կամ էլ որևէ կարևոր սարքի անդրանիկ կիրառման մասին եւ ընկալում ենք դա, եթե չասենք կատարյալ անտարբերությամբ, ապա գոնե իբրև առօրեական եւ սովորական մի լուր։ Դժվար է ասել, մարդն ինքն է փոխվել իր էությամբ, թե իրեն շրջապատող իրերի նոր միջավայրն է այլևս կորցրել հիացմունք ու ցնծություն հաղորդելու ունակությունը։ Այսպես թե այնպես մեր փոխած նոր իրականությունը համապատասխանաբար ստիպում է մեզ նորովի նայել թե աշխարհի, թե մեր իսկ էության մեջ ու նորովի վերարժեքավորել իրողությունների համակարգը, զատելով մեր ժամանակին անհրաժեշտ առաջնայինը օժանդակ երկրորդականից, որն էլ գուցե իր ժամանակի ոչ թե երկրորդական մի երևույթ էր, այլ կատարելություն եւ ձգտումի անհողդող չափանիշ։ Իրերի եւ երևույթների վերագնահատման այս անհրաժեշտությունը հռչակեց 20-րդ դարի գիտությունը, ելնելով եւ իբրև հիմք ընդունելով Էյնշտեյնի համընդհանուր հարաբերականության թեորիան։ Առանց այդ իմպերատիվ թեորիայի, որը տեսականորեն արժեզրկում է ամեն ինչ եւ կարող է հավասարապես արժեվորել ամեն ինչ, աշխարհը չէր փոխվի, եւ օրինակ լուսինը, որի նկարագրությունը բանաստեղծների մենաշնորհն էր, դարձավ 4 տերմինաբանություններով ողողված գիտական մեկնաբանությունների առարկա։ Նույն կերպ բարձրաբերձ լեռը, որի վեհությունն ու ծավալը անցյալում ընդգծվում էր զգայացունց էպիտետներով, այժմ տեղավորվում է ընդամենը թվերից կազմված փոքրիկ կոմբինացիաներում։ Վերջապես գրի առնված խոսքը, որն ինքն առաջներում էություն էր ու սրբասուրբ խորհուրդ, մեր օրերում վերածվում է բացառապես տեղեկատվություն փոխանցող ու պահպանող միջոցի։ Նախորդ ժամանակների համեմատ աճեցին գրավոր խոսքի ֆունկցիոնալությունն ու կիրառման ծավալները, բայց ահա նրա ներքին բազմապարփակ էությունը արժեզրկվեց։ Գրերի էության մետամորֆոզն ակնբախորեն երևում է վերաբերմունքից, որն անցյալում դրսևորում էին մարդիկ գրանշանների հանդեպ, որպես ոչ միայն կոնկրետ բովանդակություն անփոփոխ համակարգի, այլև ինքնին տարրերի նկատմամբ, իբրև ինքնուրույն խորախորհուրդ արժեքի։ Անցյալի այդ իրողությունը դրամաչափորեն հակադրվում է մեր իրականությանը, երբ գիրը կորցնում է մոգական իր ողջ հմայքն ու խորհուրդը, զրկվում է վաղեմի վեհությունից, խեղման է ենթարկվում կենցաղայնության համընդհանուր ոտնձգություններից։ Օբյեկտիվորեն արդարացված երևույթ է դա, թե ոչ, այդուհանդերձ այդպիսի ճակատագրի արժանացած գրերը, որոնք սկսեցին իրենց կյանքը վեհաշուկ տաճարների վեմերին ու մագաղաթների ողորկ էջերին, ապա եւ այժմ ամփոփվում են արդեն, ասենք, հագուստի պիտակների կամ փաթեթների ու տուփերի վրա, որոնք մենք առանց վարանելու, ինչպես եւ հարկն է ըստ երևույթին, դեն ենք նետում աղբամանը կամ պարզապես ուրպատահի։ Գուցե այլևս անհնար է, անիմաստ ու սխալ գրերին վերադարձնել սրբությամբ օծված վաղեմի կարգավիճակը, սակայն այլ բան է հստակորեն գիտակցել ու գնահատել դրանց ունեցած անկրկնելի դերը մարդկային հասարակության ապրած էվոլյուցիայի մեջ։ Չէ՞ որ առանց գրերի չէին լինի, ասենք, ոչ դպրոցը, ոչ օդանավը, ոչ պետությունն ու վերջապես մարդ անհատը այնպիսին, ինչպիսին նա այժմ կա։ Գիրն էր ու դարձյալ գլխավորապես գիրը, որ քաղաքակրթեց մարդուն, զինելով նրա բանականությունն ու գոտեպնդելով ոգին զարգացման աննկարագրելի թռիչքի։ Պատմագիտության մեջ գրերի ծագումը ընդունված է կապել կրոնական սիմվոլիկայի հետ։ Ծիսական նշանակության կառույցներն ու առարկան մարդիկ սկսեցին հալու զարդարել այն ուժերի խորհրդանիշներով, որոնց պաշտում էին։ Երբեմն դրանք պարզապես կենդանիների, թռչունների կամ մարդակերպ էակների պարսկանկարներ էին, որոնք կոչված էին մարմնավորել համապատասխանաբար այս կամ այն աստվածության հայտնությունը։ Ժամանակի հետ խորհրդանիշերի քանակը սկսեց ավելանալ ուղիղ տրամաչափորեն կրոնական ավանդազրույցների հաստատմանն ու շերտավորմանը։ Ապա եւ վերոհիշյալ նկարները սկսեցին սիստեմատիկացվել տարբեր դասավորությունների մեջ, ինչն արդեն ենթադրում էր ոչ թե պարզապես մեկ երևույթի սիմվոլիկ պատկերավորում, այլ որոշակի գործողությամբ կամ մի շարք իմաստներով հագեցած պատկերավոր միտք։ Հետսետե երևույթը, գործողությունը կամ միտքը ճշգրտորեն փոխանցելու համար հարկ եղավ դիմել ասոցիատիվ պատկերավորման նորանոր միջոցների, ինչի համար պիտանի էր դառնում բառացիորեն մարդուն շրջապատող ամեն մի իր, եթե այն կարելի էր նկարել։
Անչափ դժվար էր մանրազնին ճշգրտությամբ նկարել մեծաքանակ ֆիգուրներ, եւ քրմերը, որոնց մենաշնորհն էր այս ոլորտը, նախընտրեցին ալտերնատիվ ձևեր։ Այդուհետ նրանք նկարում էին ոչ թե կոնկրետ առարկան, այլ դրա ուրվագիծը միայն կամ տվյալ առարկայի ամենաբնորոշ դետալը։ Նկարներն այլևս վերակերպվում էին ասոցիատիվ նշանների, որոնք հաճախ նշանակում էին կամ ամբողջական բառ, կամ բառարմատ, վանք ու հետագայում նաև մեկ հնչյուն արտահայտող տառ։ Հիերոգլիֆական գրերի ծագման դասական այս օրինակը հատուկ էր եգիպտական, ինչպես նաև Ամերիկայի հնդկացիական ցեղերի քաղաքակրթություններին։ Հիերոգլիֆների սիստեմի զարգացումը պահանջում էր մարդկային հնարամտության ու բանականության տիտանական աշխատանք, ապա նաև ամբողջ հազարամյակներից բաղկացած ժամանակ։ Ըստ երևույթին հիերոգլիֆները միայն միջանկյալ մի փուլ էին վերացական երևույթ պատկերող նկարներից մինչև տարահնչյունային այբուբեն տանող գրերի էվոլյուցիայի ճանապարհին։ Որոշ քաղաքակրթություններ հաջողությամբ հաղթահարել են այդ փուլը ու մոտեցել կատարյալ այբուբենին։ Որոշներն էլ երկար կանգ են առել հիերոգլիֆների վրա ճգնաժամի կամ քաղաքակրթական ամբողջական փլուզման պատճառով։ Հազարամյակներ լռած եգիպտական գրերը 19-րդ դարի առաջին քառորդում վերծանեց Ֆրանսիայի հանճարեղ եգիպտագետ Ժան-Ֆրանսուଆ Շամպոլիոնը։ Արխայիկ գրերի սկզբունքային մեկ այլ եղանակ էր սեպագրերի սիստեմը, որն առավել հատուկ էր առաջավոր Ասիայի ժողովուրդներին, այդ թվում նաև ուրարտացիներին։ Այս տեսակը ունիկալ էր նրանով, որ իր հիմքում ուներ ընդամենը մեկ ֆիգուրատիվ սեպաձև սիմվոլ, որը բառի կամ բառակապակցության պատկերավորման համար հանդես էր գալիս խմբային զանգվածով, ուր սեպաձև նշաններն ունեին տարբեր դասավորվածություն ըստ իմաստի, հնչյունափոխության եւ այլն։ Սեպերի հորիզոնական եւ ուղղահայաց տեղադրման զանազանակերպ կոմբինացիաները այս գիրը չնայած արտաքին միապաղաղության դարձնում էին խոսքը ճշգրիտ փոխանցելու ժամանակի համար բավականին ճկուն միջոց։ Սեպագիր արձանագրությունների գաղտնիքի բացահայտման գործում մեծ ներդրում ունեցան գերմանացի ուսուցիչ Գեորգ Ֆրիդրիխ Գրոտենֆենդը, ֆրանսիացի բոտան, դանիացի Նիլս Վեստելգաարդը, ռուս գիտնական Գոլենիշևը եւ անգլիական գաղտնի գործակալ, բանակի սպա եւ հնությունների սիրահար Հենրի Ռաուլինսոնը։ Հենց նա էր եվրոպացիներից առաջինն ուշադրություն դարձրել Քերմանշահ քաղաքից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բեհիստունյան ժայռի հսկայական սեպագիր արձանագրություններին, որոնք պատվիրել էր քանդակել ի նշան իր հաղթանակների Պարսից Դարե արքան, մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում։ Ռաուլինսոնն ու վերոհիշյալ բոլոր գիտնականները պարզել էին, որ բեհեստունյան սեպագրերը արված են 3 լեզուներով՝ պարսկերեն, ելամերեն եւ ասուրաբաբելոներեն։ Այս 3 լեզուների համեմատական համադրության եղանակով նրանք կարողացան վերծանել սեպագրերի տեքստը։ Առհասարակ ընդունված է համարել, որ լեզվի ու գրի հարաբերակցությունը նույնն է, ինչ հոգու եւ մարմնի միջև եղած կապը։ Ինչպես մարմինն առանց նրան լքած հոգու, այնպես էլ գիրն առանց լեզվի, որքան էլ կատարյալ այն լինի, վերածվում է անշնչացած եւ այլևս անպիտան նշանային համակարգի։ Այդպես էր սանսկրիտի հյուսիսհնդկական արիական ցեղերի գրերի ճակատագիրը։ Սանսկրիտը գրալեզվական կատարյալ ու ճկուն սիստեմ էր, որով հավասարապես շունչ էր առնում թե Ռամայանայի ողջ քնարականությունը, թե Մահաբհարատայի էպիկական ուժը, թե բրահմաների ու գիմնոսոֆիստների, հնդիկ կրոնավորների ու փիլիսոփաների աշխարհընկալման բարդագույն մտավարժանքները։ Սակայն պատմությանը հայտնի են նաև դեպքեր, երբ ստեղծված լինելով կոնկրետ մեկ լեզվահամակարգի համար, գիրը իր արդյունավետ ու բարձր ֆունկցիոնալության պատճառով ադապտացվում է հետագայում մեկ այլ լեզվախմբի։ Վերջինս տարահնչյունային ալֆաբետներին հատուկ ունակություն է։ Նման իրողության ամենավառ օրինակներն են լատինական ու հունական այբուբենները, որոնց հիմքում է ընկած Փյունիկյան գրերի համակարգը։ Ստեղծվելով Փյունիկիայում այս գրերը ի սկզբանե ծառայել են սեմիթական ցեղախմբերից մեկի ուգարիթների լեզվին, ապա յուրացվել են, լրացվել ու վերամշակվել հույների, հռոմեացիների կողմից։ Հին հունարենի եւ լատիներենի շրջանառության դադարից հետո դրանք տարածում են գտել բովանդակ Եվրոպայում, շունչ տալով գերմանական, կելտական, սկանդինավյան, ռոմանական եւ այլ լեզուներին։ Բուլղարացի եղբայրներ Կիրիլը եւ Մեֆոդին այդ այբուբենի հիման վրա ստեղծեցին այսպես կոչված կիրիլիցան, որը շատ հարմար գտնվեց արևելասլավոնական ցեղերը քաղաքակրթելու համար։ Փյունիկյան տարահնչյունային այբուբենն իր պարզության ու միևնույն ժամանակ բարձր ֆունկցիոնալության պատճառով այնքան հարմար գտնվեց, որ այժմ աշխարհի բնակչության բառացիորեն կեսը, եթե ոչ ավելին, գրում, կարդում եւ հաղորդակցվում է հենց այդ այբուբենով։
Հարկ է նշել, որ փյունիկյան կամ ինչպես ընդունված է ասել լատինական այբուբենը պաշտոնապես յուրացնելու գայթակղությունը առնվազն 3 անգամ համակել է նաև մեզ, հայերիս։ Առաջին անգամ այդ այբուբենի հունական մշակումը հայտնվեց Հայաստանում մակեդոնացու նվաճողական արշավանքների արդյունքում։ Ալեքսանդր Մակեդոնացու ոգեկոչած հելենիզմի տարածումը էության ոչ այլ ինչ էր, քան հունական մշակութային էքսպանսիայի ուղղորդում դեպի արևելք։ Այբուբենի տարածումը այդ էքսպանսիայի գլխավոր անկյունակարն էր։ Հայկական վերնախավը ի թիվս արևելյան այլ մեծատոհմիկ էլիտաների բավական արագ ենթարկվեց հելենիզացիայի, ինչի արդյունքում դիոդոխների, այսինքն Ալեքսանդրի զորավարների տիրակալության շրջանից սկսած մինչև Արտաշեսյան ու նաև Արշակունի առաջին թագավորների գահակալությունը իբրև պետական պաշտոնական լեզու Հայաստանում հաստատվեց հունարենը։ Բոլոր պաշտոնական ադմինիստրատիվ գրագրությունները արվում էին բացառապես հունարենով։ Այդ լեզվին ու այբուբենին տիրապետելը վերնախավում բարձր ճաշակի նշան էր համարվում, ուստի պատահական չէ, որ մասնավորապես Արտաշեսյան թագավորները տուրք տալով պատմության մեջ առաջին այդ յուրատեսակ գլոբալիզացիոն իրողություններին իրենց մայրաքաղաքներն էին հրավիրում հունական ինտելիգենցիայի ականավոր ներկայացուցիչների առավել արմատացնելու համար հայերի մեջ հունարեն մշակույթն ու լեզուն մասնավորապես։ Ի տարբերություն վերնախավի ժողովուրդն իր ընդհանրությամբ զերծ մնաց լեզվային հելենիզացիայից, սակայն հունարենի արմատացման վտանգն այս միջավայրում ծայր առավ մեր թվարկության 4-րդ դարում, երբ սկսվեց հունական մշակութային էքսպանսիայի երկրորդ, առավել վտանգավոր ալիքը։ Այս անգամ իբրև գլխավոր թիրախ ու միևնույն ժամանակ լծակ էր հանդիսանում կրոնը։ Կրոնի տարածման ու ներգործության հիմնական միջոցն էր լեզուն, հետևաբար նաև նրանից անբաժան գիրը։ Իսկ քանի որ հայերը դեռևս չունեին սեփական գիրը, իզորու չէին աստվածաշունչն ու աստվածաբանական մեկնաբանությունները թարգմանել հայերեն, հետևաբար ծիսական արարողակարգերը հնչեցնել սեփական լեզվով, ապա հունական քաղաքեդոնական եկեղեցին օր առաջ ձգտում էր արմատացնել իր լեզուն ու գիրը հայերի միջավայրում, խլելով առաջնության դափնին ասորիներից։ Սրանք եւս հզոր ճնշումներ էին գործադրում հայկական հոգևոր ու աշխարհիկ դասերի վրա, նպատակ հետապնդելով հայկական մշակութային արմատին պատվաստել իրենց գիրը։ Վերջիններիս այդ պայքարի ընթացքում հաջողվեց նույնիսկ կարճ ժամանակով մի քանի ասորի հոգևորական ձեռնադրել հայկական կաթողիկոսական գահին։ Վերոհիշյալ կրոնադավանաբանական հողի վրա ծագած գաղափարական հակամարտությունը, որում ակամա ներգրավեց նաև գրերի բացակայության ու հետևաբար փոխառության անհրաժեշտության խնդիրը, հանգեցրեց հայոց միջավայրում քաղաքական հասարակական տարաբնույթ խնդիրների այնպիսի մի խճճված հանգույցի առաջացման, որն ըստ տրամաբանության ոչ ոք միանձնյա եւ միանգամից կարծես իզորու չէր լուծել։ Սակայն այդպիսի անձը գտնվեց, զուգադիպություն էր թե օրինաչափություն, նա ծնվել էր իր ժողովրդի համար ամենավճռորոշ ժամանակահատվածում, երբ հոգևոր ինքնադրսևորման հեռանկարի բացակայության ճգնաժամը հասել էր կիզակետի, երբ էթնոսը ընդհուպ մոտեցել էր արդեն իր ունիկումը կորցնելու եզրագծին։ Նա հոգով եւ մտքով ներծծեց իր ժամանակը, ընկալեց ստեղծված իրադրության բովանդակ վտանգը, հանդգնեց հղանալ խնդրի լուծման սեփական տեսլականն ու ոգեշնչումի տիեզերածավալ հորձանքից սնվելով մեկ հարվածով կտրեց Գորդիան հանգույցը։ Մենք օշականում ենք։ Այստեղ այս դամբանակալի տակ հանգչում են այն մարդու մասունքները, ում աստվածային ներշնչանքը վճռորոշ եղավ ողջ հայ մշակույթի համար։ Մեսրոպ Մաշտոցը մեզ հայերիս համար ավելին է, քան առաջին ուսուցիչը։ Մաշտոցը մեր գիրն է, մեր դպրությունը։ Մեսրոպ Մաշտոցը հայ մշակույթի արարիչն է։ Կարելի է երկար վիճել այն հարցի շուրջ, թե արդյոք Մաշտոցի հոգևոր սխրանքը իր տրամաբանությամբ տեղավորվում է մահկանացու մարդու ֆիզիոլոգիական հնարավորությունների մեջ։ Ոմանք պնդում են, թե դա հնարավոր է, եթե տվյալ անձը օժտված է գերզգայուն ընկալողունակությամբ, առողջ բանականությամբ եւ սուր ուղեղով։ Մյուսները հակառակվում են, թե առանց աստվածային կամ անբացատրելի մեկ այլ ուժի ուղղակի միջամտության մարդու միտքը, որքան էլ այն արտառոց ունակություններով օժտված լինի, իզորու չէ երկնել իր կատարելությամբ ապշեցնող նման մի համակարգ, ինչպիսին տվյալ դեպքում հայոց այբուբենն է։ Ըստ էության այս երկու մոտեցումները չեն հակառակվում միմյանց, այլ ավելին փոխլրացնում են։ Ամեն դեպքում փաստը մնում է փաստ, որ հայոց այբուբենը եզակի է իր գրաֆիկական կատարման եղանակով,
ճկուն է ու լիաբավ։ Ադապտացված է լեզվի հնչյունային բովանդակ սպեկտրը փոխանցելու համար, ապա եւ դյուրությամբ ամրագրում է լեզվի առաջադրած մշտնջենական փոփոխությունները։ Որպեսզի պատկերացումը այբուբենի արժեքի մասին պատկերացումն ամբողջական լինի, ես մասնավորապես հայկական այբուբենի վերաբերյալ Անտուան Մեյի ասած խոսքը գուզենայի մեջտեղ բերել։ Անտուան Մեյեն ֆրանսիացի մեծ հայագետ է, շատ խոշոր լեզվաբան, նաև հայագետ, եւ իմիջայլոց եղել է մեր Հրաչյա Աճարյանի աշակերտը եւ միշտ սերտ կապված են եղել հետագայում էլ մինչեւ նրա վախճանումը։ Տեսեք ինչ է նա ասում հայոց այբուբենի մասին։ Հայտնի է, որ հայ այբուբենը մի գլուխ գործոց է։ Հայ հնչաբանական հնչյուններից յուրաքանչյուրը հատուկ նշանով նոտագրված է եւ համագարկն այնքան լավ է հաստատված, որ հայ ազգին տվել է հնչաբանության մի վերջնական արտահայտություն, որը պահպանված է մինչև այսօր, առանց փոփոխություն կրելու։ Լեզվի ճոխությունն ու ճկունությունն ուժ են եղել հայ ազգի համար։ Մեր այբուբենի տարանշանային համակարգի ծագումը բազում հարցերի տեղիք է տալիս։ Մասնավորապես շատ են հղումները Ոմն ասորի եպիսկոպոս Դանիելի վերաբերյալ, որն ըստ Կորյունի իբր հայտնաբերել էր հայկական տառեր եւ որին դիմում են Վրամշապու արքան, Սահակ Բարթև կաթողիկոսն ու Մեսրոպ Մաշտոցը այդ ալֆաբետի հնարավորություններին ծանոթանալու համար։ Շատերը պնդում են, թե Դանիելի գրերը կորուսված հին հայկական գրերն էին, որոնք նա հավաքագրել էր ու պահել իր մոտ, եւ իբր հենց այդ գրերն էլ Մաշտոցն ընդունեց իբրև հիմք իր նորաստեղծ այբուբենի համար։ Սակայն եթե Դանիել եպիսկոպոսը ինչ-որտեղ հանդիպել էր այդ գրերին կամ հավաքագրել, ապա անտարակույս նույն բախտին կարժանանային մեր հնեաբաններն ու բանասերները, մինչդեռ պատմությունը նախամեսրոպյան շրջանից չի պահպանել մեզ համար հայկական ծագումն հիշեցնող գրերի եւ ոչ մի նմուշ, նույնիսկ անգամ մեկ տառանշանի տեսքով։ Ապա Կորյունը չի գրում այն մասին, որ Մաշտոցը իբրև հիմք ընդունեց Դանիելյան ալֆաբետը։ Հակառակը, նա պնդում է, որ ուսուցիչը երկար ուսումնասիրելուց հետո համոզվում է, որ Դանիելյան տառերը պարզապես պակաս են եւ ունակ չեն փոխանցել հայերի հնչյունաբանությունն ու սիղոբաները, կապերը։ Բարբեսին արդեն վկայում է, խորենացիների վկայում, Կորյունը առավել եւս, որտեւ առաջին վկայությունը Մաշտոցյան այբուբենի եւ Մաշտոցի կենսագրության Կորյունի Վարք Մաշտոցին է, որ անպետք դուրս եկան այդ տառերը, նախ քիչ էին եւ մեր լեզվի հնչյունական կազմը չէին արտացոլում, այլապես եթե բավարար էին, այլապես թագավորը նեղություն չէր տա Մաշտոցին։ Կորյունը գրում է. Իսկ երբ հասկացան, որ այդ նշանագրերը բավական չեն հայերեն լեզվի սիղոբաները ամբողջությամբ արտահայտելու համար, մանավանդ որ նշանագրերն էլ իսկապես ուրիշ դպրություններից քաղված եւ հարություն առած հանդիպեցին, ապա դարձյալ երկրորդ անգամ նույն հոգսի մեջ ընկան եւ մի քանի ժամանակ մի ելք էին փնտրում դրան։ Այստեղից պարզ երևում է, որ Մաշտոցն իր աշակերտներով Եդեսիա եւ Ամիդ է մեկնում Ձեռնունայն։ Իր աշակերտների մի մասը ուղարկելով Սամոսատ քաղաք, Մաշտոցն ինքը մյուս մասի հետ մնում է Էդեսիայում, ուր խորամուխ է լինում մտավարժանքների մեջ, տառերի ստեղծման արարը վստահելով սեփական մտքին ու կարողություններին։ Խորը ակնածանք տածելով Մեսրոպի սրբացված անձի հանդեպ, Կորյունը հետևյալ կերպ է նկարագրում գործնական այդ իրողությունը։ Եվ նա իր ընկերների հետ սկսեց սովորական աղոթքներն ու տքնությունները եւ արտասվալից պաղատանքները, խստամբերությունները, աշխարհահեծ հոգսերը, հիշելով Մարգարեի ասածը, թե երբ որ հեծեծես, այն ժամանակ կապրես։ Եվ այսպես նա շատ նեղություններ քաշեց իր ազգին մի բարի օգնություն գտնելու համար։ Ամեն բան շնորհող Աստված իսկապես պարգևեց նրան այդ բախտը։ Նա իր սուրբ աչով հայրաբար ծնեց նոր եւ սքանչելի ծնունդներ, հայերեն լեզվի նշանագրեր։ Եվ այստեղ շուտով նշանակեց, անվանեց ու դասավորեց, հորինեց սիղոբաներով, կապերով։ Պաճուճված լինելով միջնադարի ոճին հատուկ վերամբարձ նկարագրություններով, Կորյունի տեղեկությունը այնուամենայնիվ հստակ մատնացույց է անում տառերի ծագման իրական պատմությունը։
Կալիգրաֆիայում վարժված սամուսացի ոմն մի գրագիր Հռոփանոսի հետ մշակելով իր այբուբենի գրաֆիկական տեսքը, Մաշտոցը վերադառնում է Հայաստան, ուր անմիջապես լցվում է իր միսիայի երկրորդ, ոչ պակաս կարևոր փուլին։ Նա նախաձեռնում է առաջին թարգմանությունների և դպրության հիմնադրման գործերը։ Թարգմանությունների հենց առաջին տողերից պարզվեց, որ Մաշտոցյան այբուբենը կատարելապես համապատասխանում է հայերենի հնչյունաբանությանը։ Ամենևին սխալված չենք լինի, եթե հանդգնենք ասել, որ հայկական ալֆաբետը կարող է աշխարհում առաջինն ու եզակին ճանաչվել բազում առումներով։ Նախ այն ստեղծել է մի մարդ, ապա ստեղծման պահից մինչ օրս այն չի ենթարկվել որևիցե էական ու սկզբունքային փոփոխության, գրաֆիկական առումով այն չի նմանվում իրենից առաջ ստեղծված եւ ոչ մի այբուբենի, եւ վերջապես բոլոր ժամանակներում ծագած սկզբունքային ընդամենը 5 գրային համակարգերի մեջ այն առանձնանում է իբրև առանձին ու անկրկնելի նմուշ։ Մաշտոցը ենթագիտակցաբար, բայց հանճարեղ ենթագիտակցել, այնպես է ստեղծել յուրաքանչյուր հնչյունի պատկեր, որ այդ բանը իր գիտական հիմնավորումը 10-րդ դարի կեսին է ստացել։ Ընդհանուր լեզվաբանության մեջ, ոչ թե հայերենի։ Խորապես ըմբռնելու համար Մաշտոցի հանճարը եւ համոզվելու համար, որ նա անձնապես ի վիճակի էր միայնակ հեղինակել իր համակարգը, առանց որևիցե այլ համակարգ սկզբունքայինորեն իբրև հենք ծառայեցնելու, ինչն իմիջայլոց ամենևին չէր քչացնելու նրա վաստակը, հարկ է ծանոթանալ նրա անձի մեջ խտացված ջանասիրությանը, ահռելի կորովին, եռանդին, օժտվածությանն ու նվիրումին։ Բավական է ասել, որ այբուբենի ստեղծման գործին լծվելու ժամանակից մինչ հիմա ուսուցիչը անդադրում շրջել է բովանդակ երկրով մեկ, գրել է ճառեր ու աշխատություններ, անձամբ դպրոցներ է բացել գրեթե բոլոր հայոց նահանգներում եւ անձամբ էլ ուսուցանել, պայքար է մղել աղանդավորական շարժումների դեմ, այցելել ու դպրանոցներ է հիմնել Բյուզանդիայի հայաբնակ վայրերում, մեկնել է մարած կողմերի լեռնաբնակ կռապաշտների մոտ ու դարձի է բերել նրանց, ապա վերջապես հեղինակել է վրաց ու աղվանից այբուբենները։ Ըստ Կորյունի վրաց Բաքուր թագավորը պատվիրել է նրան կրթել ու լուսավորել իր ժողովրդին, ինչը Մաշտոցն արել է կարճ ժամանակում, հավաքելով վրաց կողմերից բազմաթիվ պատանիներ, սովորեցնելով իրենց համար ստեղծված այբուբենը եւ ապա հետագա գործունեությունը վստահելով վրացազգի ոմն ջաղայի։ Պաշտոնապես հնչեցնելով հնարածին վարկածներ, վրացի գիտնականները այժմ մտերմիկ զրույցներում այդուամենայնիվ հաստատում են այս իրողությունը, քանի որ այն ամրապնդվում է անհերքելի փաստերով։ Դարձյալ մեջ բերենք Կորյունին։ Այն ժամանակ եկավ, հանդիպեց նրան մի երեց մարդ, անունը Բենիամին, եւ նա Մաշտոցը հարցրեց ու քննեց աղվաներեն լեզվի բարբարոս խոսքերը, ապա վերուստ պարգևած իր սովորական կորովամտությամբ նշանագրեր հորինեց եւ Քրիստոսի շնորհի հաջողությամբ կշռադատեց, կարգավորեց, հաստատեց։ Ադրբեջանական գիտությունը, որ աղվաններին հռչակել է ադրբեջանական ժողովրդի նախնիներ, չնայած որ աղվանները ոչ մի կապ չունեն թուրքական գենի հետ, ամեն կերպ փորձում են անտեսել Մաշտոցի անունը, վերագրելով աղվանական գրերի ստեղծումը հենց վերը հիշատակված Բենիամինին։ Առհասարակ ավելի հեռուն են գնում թուրքական սուտ գիտնականները, իդեմս Գեքալպի, Թոգանի, Խրզողլու եւ այլոց, որոնք պնդում են, թե Մեսրոպ Մաշտոցը զտարյուն թուրք էր, իսկ հայկական այբուբենը գրելիս նա օգտվել է թրքալեզու հոնական ցեղերի գծային գրահամակարգից։ Նմանատիպ ճամարտակությունները շատ են, սակայն հարկ է դառնալ կրկին Մաշտոցի հանճարին։ Չնայած ակնառու եւ միանշանակ փաստերի բացակայությանը, որոշ մարդիկ առաջ են քաշում վարկած, ըստ որի Մեսրոպի գործունեության հետ որոշակի կապ ունեն եթովպական տառանշանները, որոնք ապշեցուցիչ նմանություններ ունեն հայկական ու վրացական տառանշանների հետ։ Եթե նույնիսկ ինքը Մաշտոցն անգամ անձնապես առնչություն չունի եթովպական ալֆաբետի հետ, ապա ըստ վերոհիշյալ վարկածի հնարավոր է, որ երկու այդ այբուբենները, հայկականն ու եթովպականը, ինչ որ կերպ, ինչ որ ժամանակ ենթարկվել են միմյանց փոխազդեցության։ Ասում են, որ եթոբերենին հայկական տարերը նման են, բայց այստեղ մենք գիտենք, պարզ դրված է, մենք գիտենք, որ հայերեն տարերը եթոբերենի հետ կարող է արտաքին ինչ-որ նկարների նմանություն բան ունենան, բայց մեր տարերը ոչ հայկական մասով ավելի շատ հունարենից են ձևված։ Կարող է պատահել այդ նմանությունը այսպես լինել, դե եթովպական տարերին բավական նման են նաև ասորական տարերը։ Կարող են ինչ-որ տեսնել մեր հայերեն որոշ տարերի մեջ, ենթադրենք այի մեջ, տեսնել
ասորական կամ եթովական որևէ պատկերի նմանություն, բայց ցակումնաբանական տեսակետից որևէ հիմք դա չունի, որ եթովական տարերի հետ հայերեն այբուբենը ամիջական իր պատկերներով բաներով ամիջական կապ ունի, այդպիսի բան չկա։ Պատմությունը փաստում է, որ հայկական գրերի համակարգը կարճ ժամանակում իր փորձությունն անցավ ոչ միայն բուն հայկական միջավայրում ու անմիջապես ամրապնդվեց այստեղ, այլ ֆենոմենալ արագությամբ հարուցեց հայկական գրամշակութային էքսպանսիա դեպի հարևան ու բարբարոս համարվող էթնոսներ։ Ու այնուամենայնիվ քաջատեղյակ լինելով գրամշակութային մեր աներեր ավանդույթներին, սկսած 20-րդ դարասկզբին Նիկոլաևյան ռեֆորմներից մինչև տխրահռչակ երեսնականները հայոց ինտելիգենցիայի նույնիսկ սրտում գտնվեցին մարդիկ, որոնք հաջողանալու համար ցարական, ապա հետագայում նաև միութենական իշխանությունների առջև ցանկանում էին ի կատարածել նրանց հրահանգը, այն է դուրս հանել շրջանառությունից հայոց այբուբենն ու փոխարինել այն լատինական տառատեսակներով։ Պատճառաբանությունները ավելի քան ապշեցուցիչ են։ Հայերեն տառատեսակները ձանձրալի են, դժվար են ընկալվում, չեն հասնում ընտելանալ լեզվական փոփոխությունների եւ այլն։ Զազրելի այս տափակաբանությունը սակայն ուներ խորը գնացող նպատակներ, որոնք առանց մեկնաբանությունների էլ հասկանալի են։ Դժվար է գերագնահատել այդ այբուբենի ստեղծման արժեքը, դժվար է։ Հատկապես մեզ համար ինչ եմ շեշտում, որտեղ փոքրաձու ենք, ինչպես Խորենասին ասում, փոքրաձուի պատմության մեջ այբուբենով ստեղծվող, այսինքն գրավոր դպրությունը, բացի մշակութային վիթխարի արժեքից, բնականաբար ունի նաև պատմական, հասարակական, քաղաքական, եթե ուզում եք ասել, խոսքով համապարփակ արժեք։ Եվ այնուհանդերձ արդեն շատ վաղուց հայ գրողներից մեկի գրչով շրջանառության մեջ մտցվեց մի գեղեցիկ ու չարչրկված միտ, որը մենք ըստ էության պիտի խուսափեինք այստեղ կրկնել, սակայն հենց պարզունակությունն ու դիպուկությունը ստիպեց եւս մեկ անգամ համոզված հաստատելու՝ հայկական տառերը եղել եւ մնում են մեր ինքնության պահպանությանը կանգնած ամենահուսալի ու անպարտ զինվորները։ Մոտ 1600 տարի առաջ Արցախի Ամարասվանքում առաջին հայ աշակերտն իր դողահար մատներով թղթին հանձնեց հայկական առաջին տառը։ Այժմ այդ մոգական արարումը շարունակվում է Օշական գյուղի դպրոցում։ Մեծն Մաշտոցի գերեզմանից ոչ հեռու։ Մաշտոցն իր աստվածաթուր շնորհի օգնությամբ հավիտյան իրար կապեց Ամարասն ու Օշականը, անցյալն ու ներկան, եւ պատմության մացառուտների միջով ճանապարհ հարթեց դեպի ապագա, եւ հոգաց, որ այդ ճանապարհի ոչ մի հատվածում չընդհատվի հետքը, հայկական հետքը։